Փաշինյան, այս հարցը քանիցս ազգային ժողովում հնչել է տարբեր պատգամավորների կողմից, եւ իշխանական, եւ ընդդիմադիր, սակայն միշտ շատ նրբանկատորեն այն շրջանցվել է կամ դիվանագիտական պատասխաններ են տրվել։ Խոսքս քարտեզագրման, սահմանազատման եւ Հայաստանի Հանրապետության սահմանների հանդեպ ադրբեջանական ոտնձգություններին է վերաբերում, որոնց շուրջ մտահոգությունները մեր քաղաքացիներին դեռևս շարունակում են անհանգստացնել, հատկապես սահմանամերձ սահմանային բնակավայրերի բնակիչներին։ Շատ կոնկրետ հարց. Ինչու չեն հրապարակվում այն քարտեզները, որոնցով կատարվում է սահմանազատումը Ադրբեջանի հետ, կամ ի վերջո, եթե Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքից գոնե 1 քառակուսի մետր տարածք զիջվել է թշնամու թեկուզ եւ ժամանակավոր, սա քրեորեն պատժելի գործողություն է։ Հարց նորից, արդյոք արվում են սահմանազատման աշխատանքներ, թե ոչ։ Եթե արվում են, որ քարտեզներն են հիմք ընդունվում, եւ կխնդրեմ վերջապես փարատեք մեր քաղաքացիների անհանգստությունը, հրապարակեք այդ քարտեզները։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարը, խնդրեմ։ Տիկին Կոստանյան, այս հարցին արտաքին գործերի նախարարությունը անդրադարձել է, մենք տվել ենք համապատասխան հայտարարություն, կգրավեմ ձեզ այցելում եմ նախարարության կայքը, ուղղակի շատ կարճ տեղեկացնեմ համառոտ, որ սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը բավական երկար գործընթաց է, եւ դա տեղի ունենալու այն ժամանակ, երբ Հայաստանի եւ համապատասխան երկրի միջեւ կհաստատվեն դիվանագիտական հարաբերություններ, կստեղծվի համատեղ սահմանազատման եւ սահմանագծման համատեղ հանձնաժողով, որոնք կմշակեն եւ կհամաձայնվեն մեթոդոլոգիայի վերաբերյալ իրենց մոտեցումների, եւ դրանց հիման վրա կսկսվի սահմանազատման գործընթացը։ Դա բավական երկար գործընթաց է, իսկ մնացած տեղաշարժերը, որ տեղի ունենում, դրանք սահմանագծման եւ սահմանազատման գործընթացներից դուրս են, դրանք միայն պայմանավորված են անվտանգան եւ պաշտպանական մեր նկատառումներից ելնելով։ Շնորհակալություն։ Արձագանք։ Իմ հարցին կրկին տրվեց շատ դիվանագիտական պատասխան, եւ եթե իրոք այդ ինֆորմացիան տարածվել է այնպես, ինչպես որ դուք ասում եք կայքում, ուրեմն բավարար չափով չի տեղեկացվել հանրությանը, եթե հանրության շրջանում դեռևս շարունակում է այս հարցը արկախված մնալ։ Եվ քանի որ իմ հարցի հասեատերը դուք չեք, ես իմ խոսքը կհղեի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարին, քանի որ իշխանական խմբակցությունը հրաժարվեց ընդունել 44 օրյա Արցախյան պատերազմի հետևանքները եւ դրա նախադրյալները քննող պարիտետային հանձնաժողով ստեղծելու Լուսավոր Հայաստանի առաջարկը, որով հնարավոր կլիներ գոնե կար ժամանակահատվածում իմի բերել, համադրել պատերազմին առնչվող բոլոր պատմությունները, իրողությունները եւ հանգամանքները եւ տալ որոշակի եզրակացություններ դրա հետևանքների վերաբերյալ, ժողովուրդը հայտնվել է այնպիսի մի իրավիճակում, որ ապակողնորոշված է եւ առաջիկա նախընտրական փուլում առնվազն այս քաոսային իրավիճակում չի կարողանալու հստակ կողմնորոշվել, թե ում է ուզում իր ձայնը տալ։ Ներողություն եմ խնդրում եւ առնվազն պարտության պատճառների գոնե նախնական վերլուծություն, կարծում եմ դուք որպես ներկայումս իշխանություն ունեցող անձինք պետք է որոշակիորեն տակ առնվազն գոնե ժողովրդին տալու հնարավորություն կողմնորոշվելու, թե ում պետք է իր ձայնը տա։ Տիկին Կոսյան, դիվանագիտական պատասխանի երանգները ես չեմ հասկանում, ես ասում եմ շատ հստակ պատասխան եւ կարծում եմ հարուստը քաջատեղյակ է մեր պատասխանի մասին, որը շատ հստակ է եւ շատ ինֆորմատիվ։ Կրկին անգամ հրավիրում եմ ձեզ այցելել մեր կայքերը, այնտեղ շատ մանրամասը նկարագրված է ոչ գործընթացը, իսկ կարող եմ հավելել, որ ձևորված է նոր սահմանագծման եւ սահմանազատման ազգային միջգերատեսչական հանձնաժողով, որի մեջ ընդգրկված են համապատասխան գերատեսչությունների մասնագետներ, որոնք անում են բավական մեծ ծավալի աշխատանքներ, մի շարք նիստեր են եղել, եւ մեր հանրությանն է կոչ եմ անում նույնպես, եթե չեն հետևել մեր հաղորդակցությունին, որոնք լայն տարածում են ունեցել միջայլոց մեր ԶԼՄ-ներում, մեկ անգամ եւս այցելում այդ հաղորդակցությանը, եւ կարծում եմ բոլոր հարցերին պատասխաններ կգտնեն։ Շնորհակալություն։